ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Եվ այսպես կարոզաշավի ավարտին միջադեպը տեղի ունեցել Իմքալիա և Մենք Դաշինքների ներկայացուցիչների միջև։ Մենք Դաշինքը տարածել հայտարարություն, որի համաձայն Իմքայլ Դաշինքի կողմից պատգամավորի թեկնածու և վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի խորհրդական Մեսրո Պապիկյանը ոստիկանների և մի խումբ անհայտ անձանց հետ ներխուժելը Մենք Դաշինքի կենտրոնական գրասենյակ և փորձել հաշիվներ մաքրել։ Ինչ է կատարվել իրականում, այժմ կփորձենք պարզել միջադեպի անմիջական մասնակից Մենք Դաշինքի կողմից առաջին ընտրատարածքում առաջադրված պատգամավորի թեկնածու Արտավազ Սարգսյանի հետ։ Բարձես Արտավազ, շնորհակալություն, որ այսօր շնորհակալվել եք, և ինչ է կատարվել իրականում։ Սկսեմ ամենասկզբից։ 3 ժամը 15-16-ի կողմերներ փոքր թիմով, հա, կարոզաշավ որոշեցինք անցկացնել 6-րդ զանգվածում, օնորքի 6-րդ զանգվածում, ու ինձ ուղեկցում էին, այսպես ասած, այդ փոքրիկ թիմի մեջ էր նաև իմ կինը և երեխաս Սայլակի մեջ, հա, 1 տարեկան։ Մի խոսքով, կարոզաշավ ենք անցկացնում 6-րդ զանգվածում, ինքը որ փոքր, այսպես ասած, զանգվածը, հա, բնակիչները շատ չեն, այդքան փոքր թիմով որոշել ենք շրջել, ծանոթանալ, բուկլետներ բաժանել եւ այլը։ Ընթացքում նկատեցինք, որ ինչ-որ մեքենա է պատտվում, Իմքայլը Դաշինքի լոգոտիպը վրեն փակցված, դա նորմալ է, ամեն ինչ, անստրուզ անգամ որ մոտիկացանք, դες գլխով ոչ չնեցի, չնայած չնկատեցի նրանք, որտեղ վարորդ է հիմա ռեգինը։ Ճանաչում եք ովքեր։ Չէ, չէ, ուղղակի տեսա, որ այսպես ասած, բրսակից թիպը խնդիր չկա, էլի ես միշտ էլ հարգանքով եմ վերաբերվել բոլորի հանդեպ, ու դա բազմիցս փաստել եմ, որ պետք է Հայաստանում ձևավորվի այնպիսի քաղաքական մշակույթ, երբ որ բրցակցությունը կանցնի բացարձակապես, այսպես ասած, բարենպաստ պայմաններում, թե տեխնացուների համար և թե ընտրազանգվածի համար, որպեսզի մարդը կարողանա ճիշտ կողմնորոշվեն, հա։ Մի խոսքով, զգալով, որ մի քիչ պասիվ է վիճակը, հա, մարդիկ լավ չեն արձագանքում, եղանակը լավը չէր, որոշեցին գնալ այնտեղ, որտեղ որ մի քիչ ավելի շատ կլիներ մարդիկ, դուրս եկան գայ պողոտա, մոտեկացանք առաջի իսկ պատած կանգառում, և ես սկսեցի կանգառում կանգնած մարդկանցը զրուցել, տանոթանալ, ներկաստել ու ծրագրերը, բուկլետները բաժանել։ Այդ պահին կանգնեց այդ նույն մեքենան, հա, մեջից իջավ մի երիտասարդ և մոտենալով մեզ, ասեց, ձեր մոտ մարկեր կա։ Ընկերս պատասխանեց, ի՞նչ մարկեր։ Կապույտ գույնի մարկեր կա ձեր մոտ։ Ընկերս ասեց, չէ, ինչի պետք է լինի մեր մոտ կարմիր մարկեր, ինչի՞ս վերցրեցիք։ Բա որ կարմիր կապույտ մարկեր չկա, ինչով եք պաստառները փչացնում, ինչի՞ եք փոկում ձեր պաստառները։ Ընկերս ասեց, ո՞վ է փոկում ձեր պաստառները, ի՞նչ պաստառի մասին է խոսքը գնում։ Բա տեսնողները նեղել, նկարներ կա, ասում եմ, ցույց տվեք տեսնեմ։ Երիտասարդը հանեց գրպանից հեռախոսը, ցույց տվեց, ես էլ մոտեցա այդ ժամանակ արդեն, նայեցի, ինչ որ տեխնացուներից մեկի պաստառներ, հա, պատին Պապիկյանի մասին է խոսքը, Պապիկյանի մասին է խոսքը, այո, կիսատ փոկացած։ Հա, մենք սկսեցինք փնտրել, որ մենք ինչ կապ ունենք դրա հետ, հիմա փոկել են, դա մեզ չի վերաբերվում, մենք ինչ գործ ունենք դրա հետ։ Բազմիցս նման դեպքեր լինում են, էլի, պաստառներն են փոկում այս օվադրությամբ, բայց դա կապ չունի, մենք դրա հետ բացարձակապես կապ չունենք։ Երիտասարդը նրանք քանի հոգով էին շտում։ Մենակ էր եւ մի աղջիկա հետ, հա, մի աղջիկա հետ, աղջիկը կողքը նստած էր, չեմ էլ նկատել, որովհետեւ նրանք պնդում են, որ դուք նրանց ցեցի եք ենթարկել։ Հիմա ես կանգնադառնամ հերթով, ասես աստիճանաբար պատմելով գալիս եմ, էլի, ոնց եղել եղելությունը։ Երբ որ մենք պնդեցինք, որ մենք չենք եղել, հա, մենք ինչի՞ պետքա պաստար փոկենք, ու այդ ընթացքում ես խնդրում եմ, որ նա ներկանա, ասում եմ, մոտ ներկայացեք, ասեք դուք ով եք։ Նա տողնա բարձրացնելով, այսպես ասած կոնֆլիկտ ոնց որ հրահրելով, հա, շարունակում է նույն ձև։ Ու տենց մի քանի անգամ, այնքան որ ընկերս ասես, չես հասկանում, քեզ ինչ ենք ասում։ Եվ նա անդառնալով մեզ, փորձ, դուք չեք հասկանում, աղջի։ Ինչի համար էլ ստացավ սաստող ապտակ։ Ծեց բնավ չի եղել։ Մենք ընդհանրապես դեմ ենք մարդկանց ծեծի ենթարկելու, բայց ինչպես ասում է, մենք կառուցում ենք արժանապատիվ հասարակություն։ Մեր ամբողջ պայքարը, այսքան տարիների մղած պայքարը նրան է, որ մենք արժանապատիվ կյանք ունենանք։ Ու եթե կա Հայաստանի Հանրապետությունում մի տղամարդ, ում որ իր ընտանիքի ներկայությամբ, կնոջ, երեխայի, իր թիմակիցների ներկայությամբ
Այդ չեմ ասում այն հոց բազմությունը, որ կանգնած էր կանգարում, այդքան մարդկանց մոտ կվիրավորեն, և նա, թե կուզ էդ մի ապտակը, չի հասցնի սաստող ապտակը, խոսքը ծեցի մասին չի, կրկնում եմ, ես դեմ եմ բռնությանը, ես դեմ եմ ծեցին։ Այսինքն այդ ապտակից հետո ծես կրտուկ չի եղել։ Ոչ, եղել էդ մի ապտակը, որից ընթացքում ինչ-որ ձև չգիտեմ, ես տեսա իր հեռախոսին գիներ գետնին, երևի ձերքին էր պահել, այդ որ նկանել է ցուցերտով, հետո ձերքն էր պահած, որ ապտակը ստացավ, ընկավ ձերքից հեռախոսը, այդ ժամանակ նկատեցի իր թիմակից աղջկան, որը վերցրել է հեռախոսը, հետո նա նստեց մեքենան, մեքենայի մեջ ինչ-որ ժեստերով բան շարունակում էր վիճել, ես արդեն բնականաբար բարկացա, սկսեցի ջղայնանալ իր վրա և որ դորեցի շտապ հեռանալ այդտեղից ու ի պատասխան ստացա, սա ես իմ մասիվն է, դուք պետք է գնաք ստեղից, արտահայտությունը, ինչ ճիշտ ասած ավելի շատ զայրացրեց, եւ ես մոտենալով մեքենային արդեն ավելի բարձր տոնով սկսեցի գոռալ իր վրա եւ որ դրեցի շտապ հեռանալ այդտեղից, չքվել։ Բարեբախտաբար երևի թե այդ ստաստող ապտակից հետո էր եւ մի քիչ էլ իմ տոնայնությունից նա մի քիչ ցափվեց, խելքի եկավ, հա, հասկացա, որ այսպես ասած չի հանդիպել այն մարդկանց, ում որ կարծում էր, որ կարելի է այդպիսի պրովոկացիայի ենթարկել, հա, եւ թողեց գնաց։ Եվ այդքանով կրկերը չեն հանդարտվել, Մեսրո Պապիկյանը իր կողմնակիցները։ Անցավ մոտ մի ժամ, հա, մենք դեղից քայլեցինք, շարժվեցինք ու պետք է փաստեմ, որ կանգարում կանգնած մարդիկ, հա, այդ ժողովրդը վրա այնտեղ կանգնած են, գիտեք ինչ են ասում, այն հայկական մի բառ կա, շարը, որ ասում են, ասում են՝ «Տղա ջան, ասին շարել եկավ կպավ քեզ»։ Որովհետև մինչև այդ ես հասել եմ այդ շփվել այդ մարդկանց հետ, հա, նրանք արդեն որոշակի չափով ին մակարդակը զգացել էին, ինչ պաստարպոկելու մասին է խոսքը, եւ այդ թվում ես նույն հաջողությամբ հիմա կարող եմ դիմել այն մարդկանց, ովքեր ինձ ճանաչում են, հա, ընկերներ, դուք գիտեք ինձ, ճանաչում եք ինձ, ովքեր որ ճանաչում են անձամբ, ովքեր որ հերակա կարգով գիտեն, միթե ես նման եմ մի մարդու, ով իր ընտանիքի հետ ու թիմակիցների հետ տեխնացու լինելով հանդերձ քարոզաշավի դուրս կգա եւ կգնա կսկսի ինչ-որ պաստարներ պոկել, դա տրամաբանական չի, դա ընդամենը զլպարտակ էր, այսպես ասած շարն էր, ժողովուրդը որ փաստում էին, հա, մի խոսքով մենք այդտեղ շարժվեցինք, քայլելով գնացինք, սկսեցինք մեր քարոզարշավն անցկացնել, հա, բուկլետներ ենք բաժանում, դե հիմա միջադեպ է, պատահում է բոլորի հետ, էլ կենցաղ, այսպես ասած նորմալ է, ինչ-որ խնդիր չկա էլի, դե բնականաբար սպասում եմ, որ այս ինչ-որ արձագանքներ կլինեն, ինձ զանգահարեց Մեսրոպը Պապիկյան, որի հետ իդեպ մենք այս վերջին ժամանակաշրջանում եղել է դեպքեր քարոզարշավի ժամանակ, որ հանդիպել ենք ժերմագին, ողջունել ենք իրար, բարեմաղթանքներով փոխանցել ենք իրար, հա, անգամ մեր դրոցիկներն ենք իրար փոխանցել ի նշան հարգանքի եւ մի հրաշալի լուսանկարել ունենք այդտեղից, այդ օրվանից։ Վերջը մենք սկսեցինք շարունակել մեր քարոզարշավը, երբ որ Մեսրոպը զանգահարեց, արտավաճա ողջույն, ողջույն, Մեսրոպն է, պատճել է շատ, ինչը պատահել, ու սկսեցինք քննարկել միջադեպը, ես բարձրախոսը միացրեցի, ես եւ ընկերս սկսեցինք մանրամասն հատարհատ ներկայացնել, թե ինչ է կատարվել։ Ասացի, որ դա շատ անդաստիրեք երիտասարդ էր, որը դրսևորվել բավականին վատ վարքագից, այն աստիճան, երբ որ ես չեմ կարող հասկանալ, ինչպես կարելի է թույլ տալ, որ մեր օրերում, հա, նման վարքագից դրսևորեն ինչ որ մի քարոշցություն իրականացնող թիմի հանդեպ, անգամ եթե նրանք ինչ որ կասկածներ ունեին, որ դա կարող է մենք եղած լինենք, կարգ կա, կանոն կա, մարդկանց հետ զրուցելու ձև կա, կարող էր մոտիկանալ, բարևել, հարցնել, արդյոք մենք ենք թե ոչ, եթե համաձայն չէ ինչ որ պնդել, փորձեր պնդել, բայց քաղաքակիր ձևերով, ոչ թե իրեն պահեր փողոցային խուժանի պես, իմ մոտ տպավորություն էր, որ ես հայտնվել եմ 2017 թվականի քարոզարշավի ժամանակ, հա, ազգային ժողովի, երբ որ գնում են ինչ-որ մի բակ քարոզարշավ անելու, այդ վիճակների մեջ գտնվող մարդիկ գալիս են ու սկսում են խոչընդոտել, իմ մոտ ոնց որ այդ հին օրից մի բեկոր լիներ այդտեղ, մի խոսքով մանրամասն բացատրեցինք, պատմեցինք ոնց է եղել, բան ու կապը ընդհատվեց, ես հետ զանգահարեցի, անջատվել էր հեռախոսը, մտածեցի թե երևի բան Մարկոսն է նստել, այն նորմալ է լինում է, անցավ մի քանի ժամ ու մտածում որ պետք լինի կզանգարել եմ Մեսրոպ, իմ հեռախոսը համարը կա, մեկ էլ շատ նորմալ հարաբերությունների մեջ ենք, հա, միջադեպ է եղել, կքննարկենք, կհասկանանք, խնդիր չկա էլի, հա, հիմա ապտակա եղել,
ինքներին լավ չի պահել, ինձ վիրավորել է իմ ընկերներին, իմ թիմակիցներին վիրավորանքը հասցրել, ինձ վիրավորել իմ ընտանիքի ներկայությամբ, դա մեր ապտակա ստացել, նորմալ է ամեն ինչ, այդպես է պետք։ Հասկանալի է, պատմեք, թե ինչ եղավ նախընտրական շտաբում։ Հա, ես քարոզարշավի մեջ եմ, եւ ինձ զանգացին մեր շտաբից, ասացին, որ Պապիկյանը եւ իր թիմակիցները հիմա շտաբում են ոստիկանների հետ։ Ես ասացի հիմա կգամ, ես այդ ժամանակ գտնվում եի 4 զանգվածում ընտրողներից ինչ-որ մեկի բնակարանում, էլի պատահական դուրս հակել եմ ընտրողներին, զրուցում էինք եւ չկարողացա անմիջապես վեր կենալ գալ, որպեսզի այդ մարդկանց մոտ ինչ-որ վատապավորություն չլինի, էլի նստած զրուցում էինք, փորձելով մաքսիմալ արագ դուրս գալ այնտեղից, դուրս եկանք, ուղևորվեցինք շտաբ, արդեն գնացել էին նրանք եւ այսպես ասած ես ցանոթ եմ դրան թիմակիցների պատմելով, հա, թե ինչ է տեղի ունեցել շտաբում, ինչպես են ներխուժել, երբ որ Պապիկյանը ինչ է նշանակում ներխուժել։ Հիմա ասեմ։ Ոստիկանների հետ են եղել։ Չէ, չէ, ոստիկանները դուրս է կանգնած են եղել։ Իրանք 3-4 հոգով մտել են ներս։ Սկզբից մտել է Պապիկյանը, Մեսրոպը։ Այսինքն ոստիկանները իրենց հետ են եկել։ Ոստիկանները դուրս է կանգնած են եղել։ Մեր թիմակիցները պնդում են, որ ոստիկանները դուրս է կանգնած են եղել, քաղաքացիական հակոստով են եղել, բայց ճանաչում են այդ մարդիկ դեմքով։ Կան մարդիկ նույնիսկ իպաշտոնե գիտեն իրենց։ Հիմա խնդիր չի, ինչ որ դեպք ա եղել, զանգահարել են, ոստիկանները եկել են, դա նորմալ է։ Հա։ Եվ միասին ներս են մտել, երևի խնդրել է, սպասեք, ես մտնեմ, չգիտեմ իրանք ո՞նց են մտա խոսացել, էլի։ Մի խոսքով, երբ որ Մեսրոպը մտել են ներս, մեր թիմակիցներից մարդիկ, ովքեր որ ճանաչել են, մոտիկացել են, բավականին ջերմ ողջունել են, եւ այդ պահին ինչ որ մի երիտասարդ, հա, որը որ ներկայացել է Պապիկյան Մեսրոպի շտաբի պետ, արդեն նեխուժեր ասելով նկատի ունեմ, որ նա է միջամտել խոսակցությանը, նա արդեն ոնց այսպես ասած թափով մի քանի հոգով մտել են ներս, ու այնտեղ արդեն կոնֆլիկտ է գնացել, էլի։ Դե մանրամասները տեսանյութեր կան, հա, ինչ որ արդեն անմիջական մասնակիցները հրապարակել են, դա ինձ ինձ լավ գիտեմ։ Մի խոսքով, անցնում է մոտ մի ժամ եւ Facebook-ում դրվում է հայտարարություն։ Պապիկյան Մեսրոպի պաշտոնական էջում, որտեղ ասվում է հետեւյալը, որ իր թիմակիցները նկատելով, որ իրենց պաստառները փչացնում են, մոտեցել են եւ ենթարկվել են հարցակման։ Այսինքն իմ խոսալուց հետո իբրև մանրամասն պատմել եմ Մեսրոպին, նա արել է այդ գրառումը։ Ինչի՞ միտված դա։ Իմաստը։ Միթե կարելի է նման միջադեպի վրա փիարվել, ինքնահաստատվել։ Ախր իմ իմացածով նա ինքնահաստատման կարիք էլ չունի, էլի։ Բավականին ընդգծված կերպար է։ Կարող ես նորմալ քաղաքական մեխանիզմներ կիրառել, PR-ի լավ պատրաստված են։ Այդ ներողություն, իմաստը չեմ հասկանում, էլի։ Միջադեպի ժամանակ ոստիկանները, որոնք գտնվում էին շտաբի դիմաց, նրանք միջադեպին որևէ գործողություն իրականացրան են, միջամտել են, թե ոչ։ Ոչ։ Այդպես ասած, իրավիճակը չի հասել նրան, որ ոստիկանները հարկադրված են միջամտել, հա, որովհետև բանավեճ է գնացել, եկել է շտաբի պետը, հետ դրանց դուրս է հրավիրել։ Ոստիկանությունը այժմ որքան տեղակայեմ քննում է ասում։ Ոստիկանությունը արդեն գործին ընթացք է տվել, այսօր ոստիկանությունը հրավիրվել իմ թիմակիցը, ով որ հասցել է սաստող ապտակը տվյալ երիտասարդին, նա տվել է պարզաբանումներ, հա, ես անձամբ զրուցել եմ ոստիկանության ներկայացուցիչների հետ հեռախոսով եւ արկեղած դեպքում կարող եմ իրենց հետ գնալ ծանոթանալ, բայց եթե այս իրավիճակն է քաղաքական ստեղծված, հա, եթե սա գնում է սրման, քանի որ կրքերը չեն հանգստանում, քանի որ ամեն անգամ սոցիալական ցանցեր մտնելուց տեստում եմ, թե ինչ է կատարվում այդ fake-երի բաների միջոցով, հա, ինչ որ քննարկումներ, վիրավորանքներ, անեծքներ ընդհուպ հարցնում են չոր զերպարտանքի արդյունքում, հա, եթե մարդիկ վստահ են, նորմալ մարդիկ, որ իմանան իրավելությունը ո՞նց է եղել, այսինքն արդեն ես տեսանութեն այլոց հետո կիմանա ոնց է եղել, էլ դման բան չեն անի, միջև է։
դուք ցանկանայիք հաշտության այսպես եզրը գտնել նույնիսկ այս միջադեպից հետո հակառակ կողմի հետ։ Գիտեք ոնց, ես երբեք դեմ չեմ, երբ որ քաղաքական պայքար լինի, բանավեճ լինի, վեճ լինի, ցանկացած վեճ, ես կողմ եմ որ գնա հաշտեցման, ես կողմ չեմ այդ հավերժ, այսպես ասած պայքարի, որը կտանում է թշնամանքի, փոխադարձ վիրավորոնքների եւ այլը, բայց փաստացի իմ եւ Մեսրոպի հեռախոսազրույցից հետո ժամեր անց նա արել է գրառում, որտեղ որ ես ենթարկվել եմ զրպարտման։ Հա? Այսինքն ինչ ես գնացել եի պաստար փոկելու երեխայիս ու կնոջս հետ։ Դրա տրամաբանությունը որտեղ է։ Կամ լավ, եթե ես նույն հարցը ուղղում եմ իրենց։ Իդեպ այսօր շատ է խոսում, որ այսպես հակարդակ կողմերը փոկում են պաստարները, միմյանց այսպեսի միտում կա։ Ինչ կասեք այդ կապակցությամբ։ Գիտեք, կա այդպեսի բան, պաստարները փոկում են, բայց մի բան եմ նկատել, գիտեք, պաստարները փոկում են նաև հասարակ քաղաքացիները։ Անկամ փոկում են այն մարդկանց պաստարները, ում որ համակրում են։ Ինչո՞ւ։ Ում թիմի որ համակրում են, որովհետև մարդիկ որ այս անգամ բոլոր պատերին, պատերին միջակայքից դուրս են գալիս, դերում են ամբողջ ավտոտնակների վրա, տների պարիստների վրա, խանութների վրա, բոլոր դերերը փակծված է։ Մարդիկ քաշում փոկում են դա։ Այսինքն մարդիկ քաջատեղյակ են, հա, որ գոյություն ունի կարգ եւ կանոն, օրենք գոյություն ունի եւ այս օրենքի սահմանված կարգով ԿՀ-ի այդ գրատախտակներն են տրամադրվում, որտեղ որ պետք է փակծի, ոչ ճիշտ է դա փոքր է, դրա համար էլ այդ թվում նաեւ ես ինչպես բոլոր տեխնացուները փորձելով իհարկե մաքսիմալ նեղություն չտալով բնակիչներին ուրիշ տեղեր են փակցնում պաստառները, ստերը մարդիկ կան դեպքեր, որ նույն կուսակցության տարբեր տեխնացուները իրար վրա փակցնում։ Այո, այո, այո։ Դա ինչի հետ կապել, այսպես դաշինքների եւ կուսակցությունների միջև եղած այսպես մրցակցությունից, թե ինչ։ Դա այս ռեյտինգային ընտրակարգից է բխում հիմնականում։ Կան ինչ որ դեպքեր, օրինակ, որ ներկուսակցական պայքարը մարդիկ, ովքեր կուսակցության մեջ մրցակցության մեջ են, ներկուսակցական պայքարի մեջ են, դառնում են ռեյտինգային տեխնատոները նույն ընդրատարածքում, ու այդ պայքարը դուրս է գալի փողոց, այսինքն ներկուսակցությունից դուրս է գալի փողոց, ու սկսում են նման բաներ անել։ Դա նորմալ է։ Հիմնական որ դաշինքի կամ կուսակցության մեջ եք նկատել այդ ներկուսակցական պայքարը։ Փաստացի կարող եմ ասել, իմ քայլ դաշինքի մոտ դա նկատել եմ հենց մեր առաջին ընդրատարածքում, որովհետև նայեք, արեք բարձ խոսանք, էլի։ Ճիշտ է խոսանք, ի՞նչ է կատարվում այսօր առաջին ընդրատարածքում։ Բոլորս գիտենք ֆավորիտ թիմը որն է, եւ ֆավորիտ թիմի մեջ էլ հասկանում են թե ովքեր են առաջադեր տեխնացուները։ Առաջադեր տեխնացուներն էլ իրենց մեջ մրցակցություն ունեն։ Այսինքն իմ մոտ հենց մեր շքամուտքում փակցված իմ քարեդաշիկի ինչ որ մեկի պաստարը, մյուս օրը դա փոկվում է, ուրիշին է գտնվում։ Մյուս օրը դա փոկվում է, ուրիշին է գտնվում։ Այսինքն ուրիշը չէ, ես չեմ տանում կպցնում, լուսավոր Հայաստանը չի կպցնում կամ դաշնակցությունը չի կպցնում։ Դա լինում է հենց իմ քայլի մեջ։ Դա տրամաբանական է, դա պայքարի մի ձև է, նորմալ եմ ես դա համարում։ Այդ պաստար փոկելը կպցնելուն ես դա ուրիշ ձև եմ նայում, ես չեմ նայում, որ դա անձնական վիրավորանք է։ Դա պաստառ են ཐամենը, որ դա պայքարի մի ձև է։ Այսօր պաստառները մեզ դեր են խաղում կողմնորոշիչ, այսպես մեզ դեր են խաղում որպես ինտրոլիման ուղղությամբ հասարակությունը ինքնա քաղաքական գիտակցությունը ինձ մոտ բարձրացել, որ այդ պաստառները ընդհանրապես հիշեցման կարիք են ուղակի մարդու դեմքը տպավորելու համար, որովհետև մենք արդեն վստահ եղեք անցել ենք այն փուլերը, որ պաստառներով էլ կողմնորոշվում մարդը թե ու արդյոք հակառակ ազդեցությունը չի ունենում այդքան շատ պաստառներ փակցնելը։ Ունենում է միանշանակ։ Ունենում են նաև հակառակ ազդեցություն այդ շտաբերի այդպես համատարած բացելը, որը ինքնին իմաց չեմ տեսնում դրա մեջ, ինչ որ օրինակ ես շտաբ չունեմ։ Ես շտաբ չեմ բացել։ Ինչի՞ համար բացեի։ Բացեի ինչ՝ բակի տղաները հավաքվեն այնտեղ։ Իմաստը բակի տղաները հավաքվում են զրուցարանում կամ իրենց ընկերների տանը։ Ինչի՞ համար, իմաստը ո՞րն է։ Ես աշխատում եմ փողոցում։ Իմ շտաբը փողոցն է, իմ շտաբը ամբողջ առաջին ընտրատարածքն է։ Ես գնում եմ բակ առ բակ, շենք առ շենք, տներն եմ այցելում, զրուցում եմ մարդկանց հետ։ Երբ նկատում եմ գետնին ինչ-որ մեկի պաստարը գցած է, վերցնում եմ եւ դնում եմ այնպեսի դեպքում, որ ոդկով վրան չկանգնեն։ Հույս ունենանք, որ այս միջադեպը վերջինը կլինի այս կարոզարշավի ընթացքում։ Ես չեմ կարող ասել, քանի որ դա ինձանից կախված չի, բայց փաստացի մնում է մի բան, որ պետք չէ օգտագործել նման միջադեպերը սերվ PR-ի համար։ Դա բնավ պատիվ չի բերում, դա բնավ չի օգտում քաղաքացուն կողնորոշվել, մի բան էլ հակառակը։ Ես հիմա վստահ եմ, որ մի ընտրազանգված, ովքեր որ հավանում էին ինձ, հավանում էին Պապիկյան Մեսրոպին որպես իրենց տեխնացու, այդ մարդիկ արդեն ինչ որ միտեղ հիասթափություն են ապրել այս կոնֆլիկտից ելնելով, որովհետև դա հանրային հնչեղություն ստացավ։ Ինչևէ, ես խնդիր չեմ տեսնում,
ներկադրությամբ կա այդ զրպարտանքը, ես կհորդորեմ Պապիկյան Մեսրոպին դա հեռացնել այդ գրառումը, հա եղբայր, մենք անցել ենք այդ փուլերը, մենք կառուցում ենք գիտակից հասարակություն, արժանապատիվ հասարակություն, եւ ես հորդորում եմ բոլոր իմ մրցակից թիմերին, եթե անգամ իմ թիմակիցները կհանդիպեն ձեզ փողոցում եւ նման վարկագիծ կդրսեւորեն, ինչպես որ ձեր թիմակիցները դրսեւորեցին իմ հանդեպ, խնդրում եմ արգելիներս, վարվեք այնպես, ինչպես որ մենք ենք վարվել։ Հաստրեք ձեր ինքնասիրություն ու պատիվը պահող ապտակը։ Դուք ականատես եք եղել ամբողջ քարոզարշավի ընթացքին։ Դուք ականատես եք եղել այս ամբողջ պայքարի ընթացքին, շատերդ եղել եք մասնակից։ Եվ հիմա դեկտեմբերի 9-ին մենք ունենք հնարավորություն կատարել մեր անկախ Հայաստանի պատմության մեջ եզակի ընտրություն։ Սիրելիներս, ես հորդորում եմ ձեզ դեկտեմբերի 9-ին, երբ որ կգնաք ընտրատեղամասեր, կմտնեք քվեախցիկները, կմնաք ինքները ձեր եսի հետ, հիշեք, դուք ունեք հնարավորություն ընտրել արժանապատվության եւ զրպարտանքի միջեւ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արտավազ, հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Մեկ Դաշինքի կողմից առաջին ընտրատարածքում առաջադրված պատգամավորի թեկնածու Արտավազ Սարգսյանին։